Դատարանը վճռեց Լիլիթ Ավետիքի Վարդանյանին մեղավոր ճանաչել ՀՀ քրեական օրենսգրքի 130 հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցանք կատարելու մեջ և նրան դատապարտել ազատազրկման 2 տարի ժամկետով առանց լրացուցիչ պատիժ նշանակելու։ Կիրառել ՀՀ ազգային ժողովի 03/10/2013 թվականի ՀՀ անկախության հռչակման 22-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու մասին որոշման 4-րդ կետի առաջին ենթակետը և Լիլիթ Ավետիքի Վարդանյանին ազատել հիմնական պատժի կրումից։ Զարինե Արթուրի Հիվազյանին մեղավոր ճանաչել ՀՀ քրեական օրենսգրքի 130 հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցանք կատարելու մեջ և նրան դատապարտել ազատազրկման 2 տարի 6 ամիս ժամկետով առանց լրացուցիչ պատիժ նշանակելու։ Կիրառել ՀՀ ազգային ժողովի 03/10/2013 թվականի ՀՀ անկախության հռչակման 22-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու մասին որոշման 4-րդ կետի առաջին ենթակետը և Լիլիթ Զարինե Այվազյանին ազատել հիմնական պատժի կրումից։ Լիլիթ Վարդանյանի և Զարինե Այվազյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը ստորագրություն չհեռանալու մասին, թողնել ամփոփող մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը։ Նկատի ունենալով, որ տուժողի իրավահաջորդ Գեորգի Միսակյանը և նրա ներկայացուցիչներ Սակունցը և Սիրադեղյանը համբաստանյալներ Լիլիթ Վարդանյանի և Զարինե Այվազյանի դեմ քաղաքացիական հայցի պահանջ ներկայացնելուց հրաժարվեցին, դատարանն այդ հարցը համարում է լուծված։ Դատավճիռը կարող է բողոքարկվել ՀՀ վերաքննիչ քրեական դատարան հրապարակվելուց հետո 1-ամսյա ժամկետում։ Դատավոր Ավետիսյան, նիստը ավարտված։ Դատական ակտ եղավ, սպասել էր ձեզ համար ու ձեր գնահատական այս ակտին։ Իրանց վերաբերյալ նորմալ ակտը, ուղղակի լավ չի, որ իրանց շարունակող ու իրանց ովքեր են գործընկերներ, իրանք չեն մասնակցում ու իրանց վերաբերյալ ինչ-որ չի։ Ղեկավար մարմինները իրանց հետ որ նշանակել են այդ գործին, ու իրանք բավական ընդհանրապես չկան այս գործի մեջ։ Ապրիլներ իրանց հանդեպ էլ ինչ-որ մի բան կերալու էր։ Այդքան բան։ Մեր խնդիրը չէր կայանում, որ մենք անպայման հասնենք ազատազրկման ձևով պատժի, որի մասին բազմիցս եւ Գյորգի Միսակյան հայտնել է, եւ մենք էլ մեր դիրքորոշումները հայտնել ենք։ Մեր խնդիրն այն է, որ դատարանում ապացուցի, որ ճիշտ պատճառ պատճառական օգնություն ցույց չեն տվել, եւ Լիա Միսակյանի մահը առաջ է եկել ոչ բալիստիկ, ոչ պատճառ պատճառական օգնության տրամադրման հետևանքով, եւ որը կատարվեց։ Ինչ մնում է քաղաքացին, ապա մենք դերևս կուսումնասիրենք դատական ուրեմն վճիռը, որովհետև մեզ համար շատ կարևոր, որ դատարանը իր մեկնաբանություններում անդրադառնալու է արդյոք Հարաբերական բժշկական կենտրոնի կողմից բժշկական սպասարկման վիճակին, կամ որակին, որովհետև դատաքննության ընթացքում բազմիցս անդրադարձ եղավ դեկտեմբերի 31-ին, հունվարի 1-ին լաբորատորիայի աշխատելու հետ կապված, եւ մենք գտնում ենք, որ շատ հարցեր կապված են եղել ոչ միայն բժիշկների ոչ բարեխիղճ վերաբերմունքից, այլ նաեւ բժշկական սպասարկման որակից կամ ոչ պատշաճ կազմակերպման հետևանքով նաեւ այդ վիճակը ստացվել, այնպես որ մենք մեր հայցը ուղղելու ենք ոչ միայն բժիշկներին, այլ նաեւ հիմնարկին։ Ճիշտ է, իրավաբանական անձի նկատմամբ քրեական պատասխանատվության հարցը չի ենթադրում մեր օրենսդրությունը, բայց քաղաքացիական հայց փոխհատուցման պահանջով իհարկե ենթադրում եմ, մենք դա կանենք։ Իսկ վերաքնիչ բողոք բերելու եք հենց այս դատական ակտին։ Մենք մի հատ ուսումնասիրենք, կտեսնենք, եթե մեր քաղաքացի տեսակետից անհրաժեշտություն կա անդրադարձ լինի հիմնարկին, որտեղ դատարանը իրավունք ունի եւ պարտավոր է լրացուցիչ որոշում կայացնել
նաև այլ հարցերով, որոնք իհայտ են եկել, բացահայտվել են դատաքննության ընթացքում։ Եթե տեսնենք, որ այդ հարցերն անդրադարձ չկա իր մեկնաբանությունը, ապա այդ հարցը մենք ներկայացնում ենք մեր պահանջները։